Հայաստանի Հանրապետությամբ պետական եկամուտների կոմիտեի մակսանանգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է պայքարը թմրամիջոցների և հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Որերս պեկ մակսանանգության դեմ պայքարի վարչության կոմիտեի էլեկտրոնային առևտրի և օդային տրանսպորտով իրականացվող փոխադրումների, էլեկտրոնային առևտրի և փոստային փոխադրումների սպասարկման և հսկողության վարչությունների, ինչպես նաև ազգային անվտանգության, ծառայության, տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման գլխավոր վարչության աշխատակիցները համատեղ Զվարթնոցը Թնավականի Կարգոբերնային Համալիրի Մաքսային Հսկողության գոտում մաքսային ձնման են ենթարկել Միացյալ Նահանգներից Global Shipping ընկերության միջոցով ներմուծված միջազգային սուրհանդակային առաքանին։ Բացի անձնական օգտագործման իրերից և սննդամթերքից հայտնաբերվել է Y401 գրառմամբ 90 հաբ։ Հայտնաբերված հաբերը ստուգվել են համապատասխան սարքով։ Էկրանին արտացոլվել է ամֆետամին գրառումը, որը համարվում է թմրամիջոց։ Նշված զանգվածների հայտնաբերման փաստով ՊԵԿ մաքսանանգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի և ազգային անվտանգության, ծառայության, տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակասման գլխավոր վարչության աշխատակիցները համատեղ ձեռնարկել են վերահսկելի մատակարարում և գնում անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումը։ Ամֆետամին տեսակի թմրամիջոցի զանգվածների փոխարեն նմանատիպ այլ զանգվածների պարունակությամբ փոխարինված Միացյալ Նահանգներից Հայաստանի Հանրապետություն ներմուծված միջազգային սուրհանդակային առաքանին Երևանի Մաշտոցի Պողոտայում գործող Գլոբինգ ընկերության սպասարկման սրահից ստանալուց հետո ձերբակալվել և ՊԵԿ մաքսանանգության դեմ պայքարի վարչություն է տեղափոխվել Հայաստանի Հանրապետության և ԱՄՆ-ի քաղաքացի ՀԴ-ն։ Վերջինս ենթարկվել է ձերբակալման ուղեկցող անձնական խուզարկության, որից հետո տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանանգությունների քնության գլխավոր վարչություն։ Փաստի արդիվ քնչական կոմիտեում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 399-րդ հոդվացի հանցագործության հատկանիշներով հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքնություն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։